սիրով բեմ արդակ ենք հրավիրում ուժեղ Հայաստան շարժման համահիմնադիր Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյան։ Բարև ձեզ հարգելի ժողովուրդ, ողջունում եմ ձեզ այս հավաքին, հավաք, որը նվիրված է մեր բարեկամությանը, մեր ժողովուրդների բարեկամությանը, մեր ժողովուրդների բազմադարյա բարեկամությանը, որը որ միշտ ապացուցել է, որ երբ որ մենք միասին ենք մեծ ռուս ժողովրդի հետ, մենք հաղթական ենք, մենք ուժեղ ենք, և երբ որ մենք սխալմամբ, երբեմն սխալ ճանապարհի վրա ենք գնում, ապա այդ գործաման ճանապարհ էր։ Մենք պետք է միշտ հիշենք մեր մեծերի խոսքը, մեր Իսրայելորու, Աբովյանի, Թումանյանի, Իսահակյանի, Անդրանիկի, որ մենք պետք է լինենք միասին մեծ ռուս ժողովրդի հետ։ Եվ եթե դա մենք կարողանում ենք պահպանել, դա այն գրավականն է, որը կպահպանի մեր երկիրը, մեր անկախությունը, մեր Արցախը, և այսօր շնորհակալ ենք, որ Արցախում ռուս խաղապահներն են, մեր սահմաններում ռուս սահմանապահներն են, և սա է գրավականը, այսօր Ռուսաստանը ծանր, դժվար իրավիճակի մեջ փորձում է պահպանել ոչ միայն իր անկախությունը, ոչ միայն Դոնեցկի անկախությունը, ոչ միայն Ղրիմի իրավունքները, այլ նաև ազգերի ինքնորոշման իրավունքը ամբողջ աշխարհում։ Եվ այսօր ձեզ այստեղ լինելը, ձեր այստեղ ողջունելը, մեր կողմից նշելը Հայաստանի և Ռուսաստանի 30-ամյա դիվանագիտական հարաբերությունները ցույց է տալիս, որ մենք միասին ենք, մենք հաղթական ենք և մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Այսօր ձեզնից յուրաքանչյուրը պարզ է անում հայ ժողովրդի դեմքը, որովհետև մենք ոչ միայն այն ժողովուրդ ենք, որը որ ստանում ենք աջակցություն, օգնություն, պաշտպանություն, այլ մենք այն ժողովուրդն ենք, որը նաև պատրաստ ենք մեր դաշնակցի հետ միասին կանգնել, մի շարքում և պաշտպանել, և աջակցել, և ասել աշխարհ, երբ որ դուք տարածում եք ռուսատյացություն, դա շատ սխալ, վնասակար և վտանգավոր իրավիճակ է։ Երբ որ միայն նրա համար, որ որևէ մեկը դերասաններից կամ սպորտի բնագավառում ազգությամբ ռուս է և նրան ստիպում են հրաժարվել իր մասնագիտությունից, թույլ չեն տալիս հանդես գալ, դա շատ վտանգավոր ճանապարհ է ամբողջ աշխարհի համար։ Եվ շնորհակալություն, որ դուք այսօր այստեղ եք, որպեսզի ասեք ոչ նացիզմին, ոչ մարդատիացությանը և այո հայ-ռուսական բարեկամությանը։ Մենք միասին ենք եղել դարեր շարունակ, մենք միասին պետք է լինենք այսօր և մենք պետք է միասին լինենք ապագայում, որովհետև ոչ միայն խնդիրը այն ուրեմն հաշվարկներն են, որ ինչպես պետք է զարգանա երկիրը, այլ խնդիրը նաև այն արժեքներն են, այն արժեհամակարգն է, որը մեզ միավորվում է, այն քրիստոնեությունը, այն ընտանեկան արժեքը, այն եկեղեցին, այն ապագայի հանդեպ մեր տեսլականը, որը իսկապես մեզ միավորում է։ Շնորհակալություն ձեզ, հարգելի ժողովուրդ, ձեր աջակցության համար, շնորհակալություն հայ-ռուսական հարաբերությունների զարգացումը խթանելու համար, ինչը որ դուք այսօր արել եք, և տա աստված, որ ապագան մենք կարողանանք կառուցել էլի միասին, և վստահ եմ, որ մեր երկրի, հայ ժողովրդի, Արցախի մեր ապագան լինելու է ռուս ժողովրդի հետ, այսինքն ապահոված և ինքնիշխան Հայաստան և Արցախ։ Ողջունում եմ ձեզ, այս լավագույն մարդիկ, ովքեր այստեղ կանգնած են, հայ ժողովրդի լավագույն ներկայացուցիչները, դուք կատարում եք հսկայական գործ, մենք միասին ենք։
Շնորհակալություն, պարոն Բաբոխանյան. Դե ինչ, ես այս պահին սիրով բեմ արդակ ենք հրավիրում Նարեկ պարային համույթին գեղարվեստական ղեկավար Արման Ջուհակյան, դիմավորենք. Զրիչայդյան.